Վեց դարպասապահ մի դաշտում, իսկ դահլիճում կատարյալ լռություն։ Սա են պահանջում գոլբոլի կանոնները, որին մասնակցում են երկու թիմ Երևանից, մեկական Գյումրիից, Էջմիածնից, Աբովյանից ու Ստեփանակերտից։ Տեսողական խնդիրներ ունեցող մարդկանց համար Հայաստանում առաջին անգամ անցկացվում է գոլբոլի առաջնություն։ 18 մետր երկարությամբ դաշտում 9 մետր երկարությամբ դարպասը պաշտպանում է 3 դարպասապահ։ Հիմնական խնդիրը գնդակը հակառակորդի դարպաս ուղարկելն է։ Քանի որ խաղին մասնակցում են կույր և տեսողական խնդիրներ ունեցող մարդիկ, հավասարությունն ապահովելու համար բոլորը խաղում են կապած աչքերով, կողմնորոշվելով գնդակի մեջ տեղադրված զանգի օգնությամբ։ Մեզ համար դժվար չի, խաղի տեխնիկա գոյություն ունի, եթե լավ տիրապետում ենք այդ խաղի տեխնիկային նաև, խաղը ավելի հետաքրքիր և ադրենալինով հարուստ դառնում։ Պետք է ամենակարևորը, որ այդ գնդակի ձենը մարզիչ պետք է լսի, ու շուտ պետք է կողմնորոշի, թե որ կողմա ինքը ետում, ու այդ վաղ արդեն պետք է գցվի ու բռնի գնդակը։ Գնդակը հենց կպչում է, պետք է 10 վայրկյանից ավել չպահես, այսինքն շատ արագ պետք է անես, վերցնես, հելնես, կանգնես, ինչ-որ մի քայլ անես հետ առաջ, ու նոր, ասենք, կողմնորոշվես ու նոր նետես գնդակը։ Կանոնները բավական հեշտ են, եթե պահպանվի սրահում, ուրեմն սրահում պահպանվի լռությունը, ապա կանոններին մարդավարությունը կանցկացի շատ օբյեկտիվ, և մարզիկները և մրցավարները տեղեկացված են, պատրաստ են, և մենք նույնպես պատրաստ ենք անցկացնել բարձր մակարդակով առաջնությունը։ Թիմերը պատրաստվում են առաջին խաղին, արծիվները ոգևորվելու կամ հակառակորդին զգաստ պահելու համար կատարում են իրենց օրհներգը։ Հավատում ենք մենք մեր Աստծուն և մեր ազգին, մեզ ապավեն թող միջնիրին, հասնուգինին Տեր կենդանին։ Գորը ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտի առաջին կուրսի ուսանող է, և սա նրա վարած առաջին խաղն է կամավորության սկզբունքով։ Որպեսի դարպասապահները կարողանան շոշափելով կողմնորոշվել, դաշտում նշվում են սահմանները։ 6 թիմերը դուրս են գալիս դահլիճ, ապա Փոթորիկ և Արյուս թիմերը բացում են գոլբոլի հայաստանյան առաջնությունը։ Դահլիճի լռությունը ժամանակ առ ժամանակ խախտվում է գոլերին հաջորդող բացականչություններով։ Հետո նորից կատարյալ լռություն է, լսվում է միայն մրցավարի սուլոցը և գնդակի զանգը։ Գոլբոլում ևս վնասվածքներից խուսափել չի լինում։ Հաշիվն արագ փոխվում է հաղթանակ բերելով առյուծներին։ Մարատը Արցախից է սովորում է կոնսերվատորիայի 4-րդ կուրսում ժողովրդական երգի բաժնում։ Թեև սա նրա համար առօրյան հետաքրքիր դարձնելու միջոց է, բայց արդյունքներից դժգոհ է։ Եթե ձգտում ենք լավագույնին, ուրեմն պետք է որ գոհ չլինենք, քանի որ դա մեր զգոնությունը մի տեսակ բթացնում է, բայց հիմնականում ստացվեց իմ խաղը, բայց մեր թիմի խաղը ընդհանուր ստացվեց, ուղղակի վերջում մեր զգոնությունը թուլացրեցինք, երևի որ հաղթում ենք դրանից էր։ Այսօր կարծում եմ, որ մենք ցույց կտանք սպորտ ոչ թե ինտեգրում, ոչ զբաղմունք, ոչ հասարակության ինչ-որ ապացույց, չէ, մենք խաղալու ենք որպես սպորտսմեններ։ Աշխարհում արդեն 122-ում գոլբոլն ընդունված և սիրված սպորտաձև է։ Հայաստանը 121-րդն է։ Մրցաշարի հաղթողը կնվաճի Հայաստանի գոլբոլի Անդրանիկ առաջնության չեմպիոնի կոչումը։ Լուսինե Ղարիբյան, Ալեքսանդր Քալանթար, Գիզակետ։